Անկախությունից ի վեր Հայաստանն ապրում է իր ամենաազատ ժամանակաշրջանը, կարծում է ազատ քաղաքացի կազմակերպության ղեկավար Հովսեփ Խուրշուդյանը, տեղին չհամարելով վերջին շրջանում հնչող համեմատությունները խորհրդային միության 37 թվականի հետ։ Եվ նաև իրավական տեսակետից ամենաարդարադատությունը, ամենաբարձր մակարդակին այն մակտնում, որտեղ հսկայական վերահսկողություն կա, նույնիսկ 90-ականների սկզբի հետ չեմ կարող համեմատել, որտեղ այն ժամանակ քաղհասարակություն չկար դեռ, այդ քաղաքացիական վերահսկողություն չկար, եւ այդ չափի զգացողության կորուստ, օրինակ Վանո Սիրադեղյանի մոտ բերեց, որ ոստիկանապետություն նաև ձևավորվեց, այդ ազատությունը չկար։ Բայց հիմա մենք ամենալավ շրջան ենք ապրում եւ հենց ամենալավ այս շրջանը այդ արդարադատության տեսակետից փոխանակ գնահատվի պարոն Մանուկյանի կողմից ինքն լրիվ հակառակն է անում։ Ժամանակակից իրականության ու խորհրդային միության քաղաքական բռնությունների գագաթնակետը համարվող 37 թվի միջև առաջին զուգահեռը տարել էր երկրորդ պաշտոնաթող նախագահ Ռոբերտ Քոչարյանը, դեռ անցյալ տարվա ամռանը երկիր մեդիային տված հարցազրույցում, ապա 3 նման զուգահեռ անցկացրեց նաև հանրային խորհրդի նախագահ 1996 թվականին նախագահի թեկնածու Վազգեն Մանուկյանը։ Վախի մտնելով կա շատ մարդկանց մոտ, որտեղ հեչ պարշի թե ում մոտ կարան մտնեն, ում կարան ձերբակալեն, ում չեն կարա ձերբակալեն։ Եթե սկիզբը դրված էր կոռուպցիայի դեմ պայքար, հիմա լրիվ տարբեր Բաբլոյան, Վանդա, լրիվ ուրիշ տեղ են գնում այդ սլակները։ Սա ձգտում է մի ձեռքում վերցնել իշխանություն, ու ինձ կարևոր չի նախորդները այդպիսին են եղել, թե չէ։ Ես կարամ քննարկեմ այդ հարցը, բայց հիմա ես տեսնում եմ, ես ապրում եմ մի երկրում, որը շատ ավելի մոտիկ է 37 թվին, քան ցտե ազատության հրճակումին։ Եվ ես վտանգը բոլորի դրանն է, բոլորի շեմին է կանգնում։ Անցումային արդարադատությունից մինչև իր խոսքով մարտի 1-ի դատավարության քաղաքականացումը անընդունելի է Վազգեն Մանուկյանի համար։ Այս մասին իր մտահոգություններն ու խորհուրդները հայտնելու համար նա մի քանի անգամ զանգահարել է Նիկոլ Փաշինյանին, որը սակայն հեռախոսազանգին չի պատասխանել։ Երեկ Մանուկյանը նաև նկատել է, որ 2008-ից գործող հանրային խորհուրդը մեջբերեմ նույն ձևի նախորդ ժամանակ էլ դիմադրում էր, սակայն շատ անգամ այդ դիմադրությունը նկատելի չէր մամուլով, որովհետև հանդիպումներով էին այդ դիմադրությունը ցուցաբերում։ Ասել է նա, բացատրելով, թե ինչու նախկին իշխանության գործողությունների մասին երբևէ որևէ մտահոգություն չէր հայտնում։ Իրավիճակը վատարանում էր օրեցօր միջև հեղափոխությունը, այսինքն իր խորհուրդները եթե լսել են ու ավելի վատ են արել, նշանակում է ինքը շատ վատ խորհուրդներ ա տվել։ Միգուցե հենց իր խորհուրդներով են ձերբակալել հարյուրավոր մարդկանց, երբ որ 13 թվականին իշխանությունը բռնազավթեցին, երբ որ 12 թվականից էր դա սկսվել, հա, ընտրակերտիկները խորհրդարանական, դա նշանակում է, որ կամ իրեն բանտեղ չեն դրել եւ ինքը ճիշտ չի ասում, որ իրեն լսել են, կարող է ուղղակի լսել են հեռախոսով, խոսել է, լսել են ֆիզիկապես, բայց ոչ թե ուրեմն անսացել են իր ասածներին, հա, բայց կամ են ինքը շատ վատ խորհուրդներ է տվել, եթե գնալով իրավիճակը վատացել է եւ հասավ հեղափոխության։ 37 թիվը մի ժամանակաշրջան էր, երբ խորհրդային միությունը սեփական քաղաքացիների նկատմամբ տեռոր էր իրականացնում, գնդակահարում այլախոհներին, ընդդիմախոսներին, աղքատությունից ու սովից դժգոհող մարդկանց, ասում է ազգագրագետ Հրանուշ Խարատյանը, շարունակելով, որ հույս ունի Վազգեն Մանուկյանը իր համեմատությունում նկատի չունի բուն 37 թիվը, այլ այդ տարին հիշատակում է խորհրդանշական առումով։ Այլ բան է, երբ նախկին իշխանության ղեկին կանգնած մարդիկ են նման համեմատություն անում, ըստ Խարատյանի, երկրորդ պարագայում նրանք հավանաբար քաղաքական վախեր ունեն եւ չեն մոռացել, թե ժամանակին քաղաքական բռնություններ իրականացնելու ինչպիսի ազատություն ունեին։ Իրենց փորձը նաեւ զգալի չափով բռնության փորձ է պարունակում, չէ թե այսպիսի, բայց բռնության տարբեր ձևերի, այդ թվում նաեւ իհարկե բռնության կարևորագույն մի ձևը այնպիսին, ինչպես իրավական ինստիտուտների կցորթայնությունը քաղաքական իշխանությանը։ Հիմա տագնապում են դրա վերարտադրությունից, գուցե նաև հիմքեր ունեն որոշ չափով տագնապելու, բայց իրենց տագնապը, իրենց այդ վերարտադրությունը իրենց անձերի վրա տարածելն է։ Երբեք չտեսա, որ այդ տագնապը արտահայտող մարդիկ գնահատեին իրենց ջանքերը այդ կցորթայնությունը ապահովելու։ Մի կողմից հանրային խորհրդի նախագահը դժգոհ է, որ իր խորհուրդներն ու մտահոգությունները կառավարություն չեն հասնում, մյուս կողմից քաղաքական ուժերի, ինչպես նաև հանրության որոշ ներկայացուցիչներ դժգոհ են հանրային խորհրդի գործունեությունից։ Հովսեփ Խուրշուդյանը նկատում է, սահմանադրությամբ է ամրագրված, որ Հայաստանը պիտի ունենա հանրային խորհուրդ, հետևաբար այդ խորհուրդը պարզապես փակել անհնար է։ Հիմա
պետք է նաև արդյունավետությունը որոշակի չափորոշիչների շրջանակներում տեղավորվի, այսինքն չպետք է լինի, դե հավաքվեցին, չհավաքվեցին, դե ոչինչ, ինչ-որ բան մշակեցին, չմշակեցին, ոչինչ, այդպես չի կարա լինի, եթե դա պետական մարմին է սահմանադրությամբ ստեղծված, պետք է լինի չափորոշիչներ, ինչ պրոդուկտ է տալիս, եթե չի տալիս, ուրեմն ամբողջ կազմով միանգամից ավտոմատ ինքը ուրեմն դուրս է մնում անդրանային խորհրդի կազմից, այդ կադրերը նոր կադրեր են ուրեմն նշանակում։